Ռուսաստանը հայտնում է Ուկրաինայի զինված ուժերի լայնածավալ հարձակման մասին, ըստ հրաապարակված ղեկություն, Կիևը, Յուժնո-Դոնեցկի ուղղությամ բորցել է ներխուժել ռազմաճակատի 5 հատվածներում։ Ուդրաս 4-ի հունիսին, թշնամին սկսել է համաչափ զանգվածային հարձակում։ Մունիսի 4-ի առաջոտից հակառակորդը լայնացավալ հարցակմանը անցել ռազմաճակատի 5 հատվածներում։ Հակառակորդի նպատակն էր ճեղքել մեր պաշտպանությունը, իրենց կարծիքով, ռազմաճակատի ամենախոցելի հատվածում։ Ըստ ռուսական կողմի փորձը չի հաջողվել հարցակումը կանխվել է։ Ուկրաինական կողմը գրել է մեծ կորուստներ՝ 250 զինտարայով, 16 տանկ, 3 հետևակի մարտական մեքենա և 21 զրահամեքենա։ Պաշտոնական Կիևը հակառակորդի հարցակման մասին որևէ հայտարարություն չի տալիս, սակայն շեշտում է իր երկրի տ ընդարձակվել օթային հարցակումների միևնույն ժամանակ նշում է որ մոսկվան ակտիվացնում է տեղեկատվական արշավը ուկրաինացիներին բարոյալ լղկելու եւ հանրությանը ներառյալ ցեփական բնակչությանը մոլորեցնելու համար ռուս քարոզիչները կեղծ տեղեկություն են տարածելու հակահարցակման դրա ուղությունների եւ ուկրաինական բանակի կորուստների մասին նույնիսկ եթե հակահարցակում չլինի Նույն շրջանում ռուսական կայքերում հայտնվում է Պուտինի արտահերտ ուղերձը, որտեղ Ռուսաստանի ղեկավարը հայտնում է սահմանամեր շրջաներում ռազմական դրություն եւ ընդհանուր մոբիլիզացիա հայտարարելու մտադրության մասին։ Մի քանի ռոպե հետո Պեսկովը հայտարարում է՝ նման բան չկա, լուրը կեղծ է, տեսանյութը fake, հաքերային հարձակման հետևանք է վերացված է։ Քրիստինա Գասպարյան, ժամը լրատվական։